Տարածաշրջանում վերջին երկրաշարժերի ֆոնին ակամա անհանգստություն է առաջանում մեր երկրի բազմաբնակարան շենքերի սեսմակայնության համար։ Ինչ վիճակում են խորհրդային տարիներին կառուցվածքներն ու կա արդյոք վստահություն նորակառույց բազմաբնակարան շենքերի կառուցապատողների հանդեպ։ Մանթաշյան գործարարների միությունում հավաքված կառուցապատման ոլորտի մասնագետները փորձում են համատեղ ուժերով քննարկել ու բարձրաձայնել ոլորտի խնդիրները։ Շատերի մոտ է հարցակում, արդյոք այս ցավալով կառուցապատումը որ իրականացվում է, արդյոք պահպանվում են սեյսմիկ նորմատիվները։ Ուզեմ բոլորին հանգստացնել, որ վերջին 20 տարում կառուցվող շենքերը բոլորը կառուցվում են նոր սեյսմիկ նորմատիվներին համապատասխան, որն է 9 բալ, ստեմես 64 հանդրակի, այդտեղ նոր կառուցապատման մեջ հիմնականում նորմատիվները հույսով են, որ բոլորը պահպանում են, եւ այդտեղ կան եւ համապատասխան նորմատիվային բազան եւ վարչարարությունը, որը հետեւում է ամեն իրականացմանը։ Հայաստանի բազմաբնակարան շենքերի մոտ 90%-ը կառուցվել է խորհրդային տարիներին, այդ շենքերի մեծ մասը 50 եւ ավել տարիների պատմություն ունեն։ Դրանք կրել են 1988 թվականի երկրաշարժի ազդեցությունը, ենթարկվել բնականոն մաշվածության, բայց որ ամենակարևորն է, այդ շենքերը նախագծվել եւ կառուցվել են 7 բալ սեյսմակայնությամբ։ Իսկ վերջին երկրաշարժերը հուշում են, որ ունենք ծերացած բնակֆոնդ բարելավման կարիք։ Այն բանի, որ Սովետ միության ժամանակ մեր սեյսմիկ զոնան ավելի ցածր ռիսկանության էր համարվում, եւ նորմատիվները այն ժամանակ նախատեսված էին 7-ից 8 բալ համապատասխանելու համար, այնին սպիտակը ցույց տվեց, որ ավելին է պետք, եւ սպիտակի երկրաշարժից հետո հենց սեյսմիկ նորմատիվները բարձրացվեցին։ Ես չեմ ասում, որ այն շենքերը, որոնք որ պիտի համապատասխանեն 7-8 բալի, ցավոք ոչ բոլորն են համապատասխանում։ Այդտեղ կար եւ շինարարի խնդիրներ, եւ նաեւ մարզկային գործոնի խնդիրները կար։ Բնակիչները շատ հաճախ ինքնակամ շինարարության արդյունքում լրջորեն վնասում են շենքի սեյսմիկ կայունությունը, տեղափոխելով ներքին պատերն ըստ իրենց տան դիզայնի։ Իհարկե, նորակառույց շենքերում կառուցապատողների շարունակական վերահսկողությունը թույլ է տալիս կանխել նման միջամտությունները, բայց կարելի է արդյոք վստահ լինել, որ նորակառույց շենքերն անվտանգ են։ Ճապոնիայում ես ասեմ, մտածած կա, որ երկրաշարժի ժամանակ ավելի անվտանգ շենքի ներսում, քան շենքից դուրս, որովհետև շենքի ներսում նրանք հասել են այն մակարդակի, որ շենքը շինության մեջ գտնվելով դուք ավելի ապահով եք գտնվում կամ Ճապոնիայի մակարդակին հասնելու համար բանախոսների կարծիքով մի քանի հստակ քայլերի պետք է վճռականորեն հետևել։ Մենք ունենք այսօր կրթված բնակիչ, որը որ հստակ գիտի ինչ է պահանջում կառուցապատողից, ինչ պետք է լինի եւ ինչ պետք է անել հաստատի նմանատիպ դեպքերում, եւ մեր իհարկե բավականին մեծ խուճապի արդյունքում մենք ունենալու ենք շատ ավելի մեծ զոհեր, քանի որ ավելի կրթված բնակիչ ունենք։ Սակայն նորմատիվների մեջ մեծ բացակայություն ունենք եւ խիստ պետական վերահսկողություն ունենք այլ արտակարգ իրավիճակներում գործելու պահանջներին։ Դրանք են թե հակահրդեհային համակարգը, թե նույն պատերազմական հապայթունների համակարգը։ Արդյոք շինարարության ժամանակ նախատեսվում են արտակարգ իրավիճակները, ի՞նչ տարհանման պլանով պետք է աշխատեն, արդյոք այդ շենքը ունի համապատասխան հարմարություններ հենց առաջնային բուժօգնություն ցուցաբերելու, հա՞, որտեղ եթե հետ գնանք էլի 88 թվականից հավալի դեպքերին, կտեսնենք, որ վիճակագրությունն ապացուցում է, որ զոհերի մեծ թիվը եղել է ոչ թե նրա պատճառով, որ մնացել են փլատակների տակ, այլ հենց առաջնային բուժօգնությունը, մինչև բժշկին հասցնելը սխալ է կատարվել։ Պետական խիստ վերահսկողություն, կրթված հասարակություն եւ բարեխիղճ կառուցապատող ընկերություններ, ահա այն թիրախները, որոնց հասնելուց հետո Հայաստանը կարող է վստահ լինել, որ հանկարծահաս աղետները կդիմակայենք նվազագույն վնասներով։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։